Անցյալ անգամ մենք խոսեցինք եկեղեցու ծեսի և սրբազան խորհուրդների մասին, որով և եզրափակեցինք եկեղեցաբանության թեման։ Անցյալ հաղորդման էական կետերը հետևյալն էին։ Առաջին. Քրիստոնեական սիմվոլիզմի բարձրագույն արտահայտությունը սրբազան ծեսն է։ Եկեղեցին մշտապես մերժել է արտաքին մոտեցումները սրբազան ծեսին, բացահայտելով նրա հոգևոր փրկաբանական էությունը։ Սրբազան ծեսի մեջ մուտք գործելու համար անհրաժեշտ է դավանական մաքրություն և աստվածպաշտական արթնություն, որոնց առկայության դեպքում միայն կարելի է կենդանի կերպով առնչվել ծեսի վերին երկնային իրականությանը։ Երկրորդ. Ծեսը խորհրդական հանդիպում է Աստուծո հետ։ Այդ հանդիպմանը պետք է նախապատրաստվել, այլապես Աստուծո սրբարար զորությունը, որ սրբացնում և կատարյալ է դարձնում մարդուն, կարող է դատապարտել։ Ծեսը հեռու է ամեն տեսակ մոգականությունից և ճակատագրական անխուսափելիությունից, այլ ընդհակառակը նրա փրկաբանական զորությունը գործում է կամքի ազատության ներդաշնակ։ Երրորդ. Սրբազան ծեսի ժամանակ մեր հոգին տպավորվում է երկնայինով, թոթափելով աշխարհիկ մեղսահակ տպավորություններից։ Մեր զգայարանները կնքվում են աստվածային տպավորություններով։ Տեսողությունը սրբազան արարողության վայելչությամբ, լսողությունը աղոթքով, սաղմոսներով և երաժշտությամբ, հոտոտելիքը խունկի բուրմունքով, շոշափելիքը խաչ, ավետարան, սրբություններ համբուրելով, ճաշակելիքը կենդանարար հաղորդության ճաշակմամբ։ Չորրորդ. Եկեղեցու ներքին կյանքը խորհրդական է։ Առաքյալներն իրենց անվանում էին սպասավորներ Քրիստոսի և տնտեսներ Աստուծո խորհուրդների։ Առաքյալների խորհրդական գործունեության մեջ կենտրոնական տեղ էին զբաղեցնում սրբազան արարողությունները։ Եկեղեցու շնորհատու սպասավորությունների մեջ առանձնահատուկ և առավել կարևոր նշանակություն ունեցող սրբազան արարողությունները աստիճանաբար ձեռք բերեցին խորհուրդներ մեծ իմաստ անվանումը։ Հինգերորդ. Ըստ առաքելական ավանդության, Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցին ունի 7 սրբարար խորհուրդ։ Դրանք են. մկրտություն, դրոշ, հաղորդություն, ապաշխարություն, կարգ քահանայության կամ ձեռնադրություն, ամուսնություն կամ պսակ և կարգ հիվանդաց։ 6. Սրբազան խորհուրդների և առհասարակ եկեղեցու կյանքի մեջ կենտրոնական դեր ունի Սուրբ Հաղորդության խորհուրդը։ Սուրբ Հաղորդությունը լրումն է յուրաքանչյուր խորհուրդի, այն խորհուրդների խորհուրդն է, որովհետև նրանով տեղի է ունենում կատարյալ հաղորդակցությունը Հիսուս Քրիստոսի հետ, այսինքն կատարյալ եկեղեցացումը և աստվածացումը, որը Արարածի փրկագործման վերջնական նպատակն է։Եզրափակելով եկեղեցաբանությունը մենք հասանք դավանաբանության եզրափակիչ թեմային, որ կոչվում է վախճանաբանություն։ Այսօր մենք խոսենք մահվան և հոգիների հետմահու վիճակի մասին։ Համաձայն քրիստոնեական վարդապետության մահը մարդու հոգու բաժանումն է իր մարմնից։ Նրա աճյունը, ինչպես որ հող էր, հող պիտի դառնա, և հոգին, որ Աստված էր տվել, պիտի վերստին նրա մոտ գնա, ասում է ժողովողը։ Աստուծո պատկերով արարված անմահ հոգին մահից հետո մտնում է անմարմին կյանքի մեջ, իսկ մեղքի հետևանքով ապականության դատապարտված մարմինը սերմանվում է հողի մեջ, որից և համընդհանուր հարության ժամանակ պիտի ծնվի անապական մարմինը։ Համընդհանուր հարության ժամանակ հոգիները և մարմինները վերստին պետք է միավորվեն և կանգնեն դատաստանի առաջ։ Հետևաբար մահը, ըստ քրիստոնեական վարդապետության, մարդկային գոյության ոչնչացում կամ անեացում չէ, այլ ժամանակավոր մի գոյավիճակ մինչև մարմինների հարություն և դատաստան։ Սուրբ գիրքը զանազան անուններով է բնորոշում մարդկային մահը, օրինակ մահը բնորոշվում է որպես հոգու մեկնում կամ բաժանում մարմնից։ Պետրոս Առաքյալը իր երկրորդ ընդհանրական թղթում ասում է. Ես շտապում եմ ձեզ հորդորել, որպեսի այս աշխարից իմ մեկնելուց հետո էլ վերհիշեք այս բաները։
Իսկ Պողոս Առաքյալը Տիմոթեոսին ուղված երկրորդ թղթում ասում է, որ իր մեկնումի ժամանակը հասել է։ Մահը անվանվում է նաև հոգու ազատում մարմնական բանտից, մարմնից դուրս գալ կամ մարմնից մերկացում։ Պողոս Առաքյալը Փիլիպեցիներին ուղված թղթում ասում է. Մարմնից դուրս գալը եւ Քրիստոսի հետ լինելը ավելի լավ եմ համարում։ Նույնպես եւ Պետրոս Առաքյալը երկրորդ ընդհանրական թղթում ասում է. Գիտեմ, որ շուտով մերկանալու եմ այս մարմնից։ Մահը անվանվում է նաև ննջում, քուն, հանգիստ եւ այլն։ Սիրակի իմաստության գրքում ասված է. Տիրոջ համար դյուրին է Վախճանի օրը մարդուն հատուցել ըստ նրա անցած ճանապարհների։ Նույն միտքն է արտահայտում նաև Պողոս Առաքյալը. Մարդկանց սահմանված է մեկ անգամ մեռնել եւ այնուհետեւ դատաստան։ Սուրբ գրային այս վկայակոչությունները ցույց են տալիս, որ մարդու մահվանը հետևում է որոշակի անհատական կամ մասնավոր հատուցում։ Մահվանից հետո անմիջապես տրվող հատուցման մասին է վկայում նաև զղջացող ավազակին ուղված տերունական խոսքը. «Այսօր ինձ հետ դրախտում կլինես»։ Ակնհայտորեն այս մասնակի հատուցումը չի նույնանում համընդհանուր դատաստանի հատուցման հետ, սակայն ունի որոշակի նմանություններ համաձայն եկեղեցու Սուրբ Հայրերի մեկնաբանության։ Արթարներն ու սուրբերը նախաճաշակում են արքայության բարիքները, իսկ անորեններն ու մեղավորները հավիտենական տանջանքները։ Այս մասին Սուրբ Գրիգոր Տաթևացին ուսուցանում է. Այսպես է սուրբ եւ մաքուր հոգիների Վախճանը։ Նրանք ուրախությամբ ընթանում են դեպի պսակները եւ ազատվելով բանտից ու խավարային մարմնից իբրև խավար բանտից տեսնում են լույսը։ Հոգիները, որոնք բաժանվում են մարմնից, լույսի եւ երանելի հանգստի մեջ են։ Սակայն սպասում են Քրիստոսի մեծ հարսանիքին եւ Վախճանի օրվան, ինչպես ասում է Դավիթը. «Քեզ սպասում են արթարները, մինչե որ հատուցես»։ Իսկ մեղավոր հոգին տրտմությամբ եւ ակամա է հասնում Վախճանին եւ ապա տեսնում է իր հատուցումն ու գեհենի տանջանքները եւ դառնացած հոգոց հանում։ Այս ու այն կողմ շրջում իր երեսը եւ թաքնվել չի կարողանում։ Եվ այդպես մշտապես տեսնում է ցավերը իրեն մերց եւ իր չար գործերը իրենից անբաժանելի մինչեւ հարության օրը, երբ պիտի ընդունի հավիտենական տանջանքների անվերջ պատիժների վճիռը։ Ինչպես մարդու երկրավոր կյանքում, այնպես էլ նրա հետ մահու կյանքում կարևոր դեր ունեն հրեշտակային անմարմին զորությունները։ Մեծատան եւ աղքատ Ղազարոսի մասին պատմող Առաքում ասվում է, որ երբ Ղազարոսը մեռավ, հրեշտակները նրան տարան Աբրահամի գոքը։ Իսկ անմիտ հարուստի մասին Առաքում Աստված ասում է. «Անմիտ, հենց այս գիշեր հոգիդ քեզանից պահանջելու են»։ Ըստ Սուրբ Հովհան Ոսկեբերյանի, պահանջողները չար հրեշտակներն են։ Ըստ Տիրոջ խոսքի, այս աշխարի փոքրիկների հրեշտակները մշտապես տեսնում են երկնավոր հոր երեսը։ Եվ աշխարի ավարտին նույնպես Տերը պիտի ուղարկի իր հրեշտակներին, որոնք չարերին կբաժանեն արթարների միջից ու կգցեն նրանց բոցավառ հնոցի մեջ։ Մյուս կողմից Պետրոս Առաքյալն ասում է. «Մեր ոսոխը Սատանան մռնչում է առյուծի պես, շրջում է, փնտրում թե ում կուլտա, եւ երկնքի տակ օդը լցված է չար ոգիներով, որոնց իշխանին Պողոս Առաքյալն անվանում է օդում տիրող իշխան»։ Հիմնվելով Սուրբ Գրային այս տեղեկությունների եւ հայտնությունից ստացված տվյալների վրա, եկեղեցու Սուրբ Հայրերը նկարագրել են հոգու հետ մահու ճանապարհը։ Մարմնից բաժանվելով հոգին անցնում է որոշակի հոգեվոր տարածության միջով, ուր խավարային զորությունները ջանում են հափշտակել հոգեպես տկարներին
Եվ հարկ է, որ մարդը պաշտպանված լինի երկնային հրեշտակների կողմից և նրան օգնեն եկեղեցու անդամներն իրենց աղոթքներով։ Այս մասին են խոսում եկեղեցու Սուրբ հայրերից Եփրեմ Աստորին, Աթանաս Մեծը, Մակար Մեծը, Բարսեղ Կեսարացին, Հովան Ոսկեբերանը, Գյուրեղ Ալեքսանդրացին և ուրիշներ։ Այս ճանապարհի գեղեցիկ նկարագրությունն է ներկայացված Սուրբ Բարսեղի վարքում, ուր մեռած երանելի Թեոդորան իր տեսիլքում կապվում է Բարսեղի աշակերտի հետ, պատմում է ինչ, որ ինքը տեսել և զգացել է իր հոգու մարմնից բաժանվելուց հետո դեպի երկնային օթևաններ բարձրանալիս։ Որտեղ են գտնվում հոգիները մահվանից հետո։ Ըստ Սուրբ գրքի և եկեղեցու հայրերի ուսուցման, մարմնից բաժանված մարդկային հոգիները բնակվում են այսպես կոչված հոգիների կայաններում կամ օթևաններում կամ խորաններում, սպասելով համընդհանուր հարությանը և դատաստանին։ Առաքյալների, մարգարեների, Սուրբ վկաների և արթարների հոգիները համաձայն եկեղեցու հայրերի ընդհանուր կարծիքի գտնվում են երկնային օթևաններում կամ լուսոխորաններում։ Հովանու հայտնության գիրքը մեզ ներկայացնում է, որ երկնաբնակ սուրբերը հավաքված են Աստուծո գահի շուրջ և փառաբանում են Տիրոջը։ Սուրբերի երկնային խորանները Պողոս Առաքյալը կոչում է Սիոն Լեռ, կենդանի Աստուծո քաղաք, երկնային Երուսաղեմ և Անդրանիկների եկեղեցիներ։ Իսկ մնացած բոլոր մարդկանց հոգիները գտնվում են երկնքից ներքև գտնվող կայաններում, որոնք բաժանվում են երկու մասի՝ աջակողմյան և ձախակողմյան։ Ձախակողմյան խորաններում են գտնվում մեղավոր և չար հոգիները։ Այս մասին Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է. Երբ չար հոգին բաժանվում է չար մարմնից, օթային չար ոգիները ընդառաջ գալով փակում են նրա ճանապարհը, որպեսի իր բաժինը ճանաչի և տանջանքներ ընդունի, որը պիտի լինի աշխարի վաղճանին, մինչ հրեշտակը սաստում է նրանց, և վերցնելով տանում հոգիների կայան, նրանց շրջապատում են հրապարակի կոծողներն ու լաց լինողները, իսկ նա ցավով և տրտմությամբ ու հեծությամբ մնում է խավարային բանտում ուրիշ խավարասեր հոգիների հետ, որովհետև չունի շնորների զգալի լույսը և տեսնում է պատիժներն իրեն մերց։ Իսկ աջակողմյան խորաններում գտնվում են հոգիները այն հավատացյալների, որոնք կատարելապես չհետևեցին Քրիստոսին, այլ աստվածահաճո կյանք ապրելով հանդերձ որոշ չափով ընդունեցին սատանայի ներգործությունները և տրվեցին աշխարի կրքերին։ Այսպիսիններին Աստուծո արդար իրավունքը թույլ չի տալիս երկինք բարձրանալ։ Աջակողմյան խորանում բնակվող հոգիները փրկության հույսով սպասում են դատաստանին, որպեսի Աստուծո գութով և ողորմությամբ քավվեն և փրկության արժանանան։ Եվ Տերը թող մեզ նույնպես արժանացնի իր ողորմությանը ու փրկությանը։ Նրան փառք հավիտյանս. Ամեն։